Բերանները կկարվեն, կլիպերը կյանքից պես կողը նկարվեն, նրանքով դեմեին վերջում կվարվեն, տեղ հասնենք երու գնալով, բաննակով, թե կուզմենակով, մեր շորերը վեշտի է մեր հակով, վերև հեին ենք վերելակով, թշնամու վրայով տանգով, արնում ենք հետո ծախում ենք թանգով, կպցնող տեղերս կպցնեմ հանգով, բոզություն է լալում ի զանգով, ապը զանգով. Abizango Ապես չեմ պլանավոր ոչի բաներ, մեջ փոշին պլանիս բաներ, լուչանել ու փոշմանել, կաստը փոշմանել ամաչանել ու հետո, օգտարություն ժամերը, օգտագործում վատ բան է ժաները, զողակցում է տոսող մաշաները, նստածի կյանքի աստիճաների, ամեն օր գնալով, դավերյան վերացական բանա դառնում, ապերջան երբ որ մեր ձավորը չատ լախա, ավտոմատ վատմած ես դառնում, դու է կարող անմեղի հանդեպլատ, դրանքը հանդեպլատ, կենտրոն սկրված հանդեպլատ է, ֆոնտերը սիրում ծիղ հանդեպլատ է, խառը դարդ է, անենք բարդ է, տանք պանել վերցնենք հարդ է, մարդ է, շինարարություն բուսի մենք հարդ է, պատրաստելենք շարեք պատեր, ապե, չապերից եք խոսում, չեպերից եք անում, տակները ծարա մեր ջեբից այլում, առիթից առիթ եք տենում, պահում եմ քֆուրը բերում, մերեք ունեմ չէ մեկ-մեկ, պտի ճպցնես հայացքով հեգնենք, մի օր կմեկնենք, ապեն ահանգներ գենք, մենք զենք մենք, հաճած դեմք մենք, ապե, հասարակ տղեք ենք առասարակ, ապե, մենք դրիվ ուրիշ դասարան, մենք Պաստայանի հազարը տազով, ուզեք սենք Սաստայանի թե չհասակում, մուզիկ դասական, պիսե ուշի մաչի գայաթեր, պետք ա դառնալ ապե փայատեր, ոչ թե մայթերը մաշել ջոգել, ոնց ձգել տուն, ոնց չկա կրճոտ մայթե, բայց երեք դոլար էր ֆռում, Tag life is gotten to me Dragot kreu brata tens drugis mia sa zestana tu na manalo tu na surpa ku cheke wanalo tashu tu mes te drag talo araz gnank meski etalo kanka korsnu mes bish bis khalo kanka kato ke tu mek sa khalo tash na minerin moten to ugal chalo chiki den ku ke tan ke sa ti chalo bebe tu mek zango tanu te te tu mek zango